Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ, որպեսի հարցին մենք ավելի մս կողմից մոտենանք։ Ներածավ միջոցները, որոնք տարիների վեր եղել են շատ որոշակի քաղաքական սուբյեկտների ղիրախում, ըստապես նյութական ահռելի վնասներ են գրել։ Պարոն Վարդանյան, Ձեր տեղեկության համար ասեմ, որ մեզ միշտ վերին շեմային տալիս են ժամանակ դատավորները, որոնք այդ գործիչների, այդ քաղաքական սուբյեկտների ուղակի հովանավորներն էին դատական համակարգ եւ այս ղեկավարումներով այդ լրատվամիջոցները ավելի մեծ յյութական վնասի տակ են հայտնվելու։ Դրա մասինը պետք մտածել։ Հիմա եկել եք դեզադորներով փորձում եք վատ հոտերի դեմ պայքարել։ Էդպե՞ս չի լինում, կա շատ լուրջ պատճառ այդ հոտերի։ Այդ պատճառներն են պետք հիմնահատակ ոչնչացնել։ Եվ այս կարկավորումները հաստատապես հիմնարար կերպով չեն լույսում այդ մտահոգությունները։ Ես պիտի ուսեի, նայev որպեսի մենք հասկանանք, որ այդ վիրավորանքը զրբարտությունը սովորական այսպես պատճառներով չեն գեներացվում։ Դրանք մեր հասարակությունը քայքայելու, թուլացնելու Պետության քաղաքական դեմքերի իշխանության նկատմամբ անվստահություն առաջացնելու, մեր երկիրը կազմականդելու, մեր երկրային եւ դրսից գեներացվող դรามատրությունները։ Ես շիգեմ ինչի ենք մենք այսպես բացառապես ներսում փնտրում այդ պատճառները, բայց ուզում եմ հասկանալ, թե մենք ինչպես ենք օրինակ պայքարելու արտերկրում արաբելապես ռուսական տիրույթում օրինակ հերոստատեսային մեխանի ալիքներով հայաստանի դեմ հայաստանի իշխանությունների դեմ անվանարկող ամենասարսափելի ուրեմն հայոյանքներով, զրպարտություններով ստեղծվող կոնտենտի դեմ եւ դրան շատ էսպես մեց Չնասիրությամբ տարածվում են տեղական լրատվամիջոցների կողմից հղումներով ի՞նչ են կանելու այդ մարդկանց նկատմամբ նրանց մոտեցումներ են եւ գո, գոյություն չունեցող դատական այս համակարգում կարծում եմ այս լուծումները ոչ մի արդյունքի չեն հանգեցնելու շնորհակալություն